կարևոր ու բացականների հատված էլի։ Ճարտարապետների միության 7-տասարդական ակումբը, գիտեք, որ արդեն անցյալ տարի էլ կազմակերպել է հանդիպումների, ճարտարապետական հանդիպումների շարք, այս տարի արդեն Urban Lab Երևան հասարակական կազմակերպության միասին մի քիչ ֆորմատը փոխվել է եւ ավելի զարգացրել ենք այդ ուրեմն շրջանակը եւ փաստորեն սկսում ենք մենք այս սեզոնի հանդիպումների ճարտարապետական հանդիպումների շարքը, որոնք կլինեն երկու շաբաթը մեկ պարբերականությամբ 5 շաբթի օրին ժամ 6:30-ից ընդհանրապես ճարտարապետների միությունում, բայց այս տարի մենք մի քանի հանդիպումներ ենք ունենալու ճարտարապետների միությունից դուրս։ Եվ այսօրվա մենք սկզբից մտածում էինք, որ Երևանի գլխավոր ճարտարապետը պետք է լինի հյուրերի մեջ, եւ գաղափարը քննարկվել է մեզ մոտ դեռևս մոտ 6 ամիս առաջ, եւ մեր նպատակն է, որ մենք հենց երկրորդ սեզոնը, այսպես ասած, սկսենք Նարեկ Սարգսյանին հրավիրելով, եւ այսօր դուք բոլորդ վկանեք այդ գործընթացին։ Ասենք, որ արդեն փաստորեն այսօրվան սկսած նույն պարբերականությամբ լինելու են ճարտարապետական հանդիպումները ճարտարապետների միությունում, խնդրում ենք ձեզ ուշադրի լինեք Facebook-ի մեր էջում, որտեղ կարող լինեն որոշ փոփոխություններ վայրի հետ կապված, հաջորդ արդեն որոշված է հենց ճարտարապետների միությունը լինելու, և խոսելու է Գրիգոր Ազիզյանը, հայ նախագիծ ինստիտուտի տնօրենը, և վստահ եմ շատ հետաքրքիր լինելու։ Նաև ասեմ, որ այս տարի ակնկալում ենք դրսից հյուրեր, ESPAN 3, ուրեմն անգլիացի, ֆրանսիացի և ուրեմն գերմանացի ճարտարապետների հետ բանակցություններով կատարեցինք այն, այսպես ասած, ժեստը, որը այսօր նաև լրագրի AM թերթին պարոն Սարգսյանի տված հասարակությունը կա, որ եթե կա որևէ խնդիր այսօր քաղաքապետարանի և գլխավոր և միության մեջ, ապա մենք ամենք ենք քայլը, որ դրանք պետք է բոլորը քննարկվեն միայն և միայն մասնագիտական հարթությունում։ Եվ պարոն Սարգսյան, ուղղակի հարուստ ուզում եմ ես հարցը տալ, քանի որ արդեն խոսել եմ, ես ցույց չտվեցի, դուք ստորագրեք ես ստորագրակի թերթի տակ 5 պահանջա հիմնականում, ավեն տամ ծանոթանաք, եթե դեմ չեք։ Ես համոզված եմ, որ դուք վերջում մի բան անպայման նախապատրաստեք, կգարթամ հետո։ Քաղաքի որ համար է պատմամաս Երկին նախագահներ եւ ասեմ, որ Մշակույթի գետով փոխնախարարուհին Աևը Սամբելյան ծրագրել է, որպես ճարտարապետ։ Դե դուք գիտեք, լավ, դա արդեն բան չի։ Դե հա, ասենք, դա արդեն։ Դե քիչ կարթում կասեմ։ Քիչ կարթի, քիչ։ Եկեք ուշեթի մի հատ ստեղծագործական ուրեմն պատկերացումները եւ որովից է մեկը իր պատկերացումները չի կարող այդպես փաթաթել մյուսներին կամ պարտադրել մյուսներին, այդ առումով ես երևի այսօրվա հանդիպումը կբաժանեմ հավանաբար երկու այսպես խոշոր բլոկների, շատ կարճ ցույց կտամ մեր արվեստանոցի 2004-2008-2009 թվերի ուրեմն նախագծերը իրականացված, և կարող ենք նաև խոսել ճարտարապետության այսօրվա պրոբլեմների և մեր ընդհանուր ցեխի հարցերի հետ կապված, եթե դա կհետաքրքրի։ Մի անգամից ասեմ, որ արվեստանոցը նախագծումով իհարկե անշուշտ բոլորս երկար ժամանակ է զբաղվում են, բայց արվեստանոցը ինքը հիմնադրվել է 2004 թվականին, և բազմաթիվ երիտասարդներ են աշխատել և աշխատում են այսօր վավիճակով։ Սա մի քանի հին կադրեր են, որոնք վերաբերվում են 90-ական թվականների սկզբին Գյումրիում ֆրանսիական դպրոցի նախագծերից, սա իրականացվել է ֆրանսիացի ճարտարապետների հետ համատեղ 93-97 թվականներին, դու այն ժամանակվա համար սա բավական մեծ դպրոց էր և ֆրանսիայի կառավարության միջոցներով է իրականացվել և ունի լուրջ մակերեսներ և ունի շատ լուրջ ռեկրեացիոն մակերեսներ, այդ ինչու եմ հատուկ շեշտում, որտեղ բավական դժվար էր այդ տարիներին կազմակերպել լրիվ կոմֆորտով ուրեմն դպրոցներ։ Հաջորդը, սա
Էլի միջև 2004 թվականը Գագիկ Քովանյանի հետ միասին Իտալիայի դեսպանության ուրեմն շենքներ, ցավոք սրտի սա զգալի աղավաղումներ ունի նախագծից սկզբնական հաջորդը եւ նո կոնկրետ շինարարությունը ինչ որ առումով ժամանակին կանգնեց պատվիրատուի Ռենկոյի պատվիրատուի ուրեմն մահվան հետ կապված դրա համար նա ստացվեց այնպես ինչպես ստացվեց հաջորդը սա 2006 թվականին է իրականացվել Տերյան փողոցի եւ Իսահակյանի խաչմերուկում այստեղ գլխավոր մոտեցումը մեր որպեսի ձևավորվի մայրաքաղաքային տիպի բնակելի շենք, այսինքն ամբողջ պլաստիկան ուղղված է եղել այդ գաղափարին։ Ինքը ընդհանուր թվացյալ սիմետրիկ է, բայց իհարկե երկու թևերը դրանք կտրուկ իրարից տարբերվում են ընդհանուր սիմետրիայի մեջ արված է որովին տարբեր անկյունների լուծումներ այդպես իհարկե եթե մտնենք ճարտարապետության տեսության դաշտը անշուշտ սա ավելի շատ հասարակական կամ հյուրանոցային շինության կարող է նմանվել բայց խնդիրը հենց այդպես է դրված փորձանել ունենալ որոմա բնակելի շենքի նոր այսպիսի տիպ հաջորդը երևի կանդրադառնամ հյուսիսային պողոտային շատ կարճ սա ուրեմն նրանց համար է ովքեր որ արդեն ինչքան է բավական տարիներ են անցել 2000 թվականին է սկսվել շատերը ձեզանից կարող է արդեն այլևս չհիշեն սա նկարված է պատկերասրահի կողմից Աբովյան փողոցն է, մինչև իրացումը շենքի այս հատվածի Սայն փողոցի տարածքում տեղի ունեցող իրավիճակն է։ Այստեղ կա մեկ շենք, Աբովյան 3 շենքը, որը այսօր մեծ կառուցապատման շենքի մեջ ինքը վերակառուցված է։ Եվ այստեղ երևում է մանկական աշխարհի ուրեմն կառույցը, որը այս տարիներին մեկ հարկով ինքը բարձրացել է, այո, դա իրականացվել է Հայ նախագիծ ինստիտուտի կողմից եւ կարծեմ որ հաջող պրոյեկտներից մեկն է։ Խնդրեմ հաջորդը։ Սա օպերայի կողմից արդեն դեպի պատկերասրահ, Հյուսիսային փողոցի առանցքն է, մինչեւ այսօրվա փողոցի կառուցում։ Այստեղ երևում է, որ այս պոլիկլինիկայի շենքի կողքի ցավոք հիմա նկարը չկա, այստեղ կար հանրապետական կուսակցության շենքը նախկին ուրեմն տպարանի շենքը, հուշարձան շենքեր, որը ուղիղ առանցքի վրա էր եւ սա վերափոխված, վերակառուցվել է Մելիք Ադամյան փողոցի վրա, այնինչ որ հիմա դուք այնտեղ տեսնում եք, սա այս շենքի մասն է խոսքը։ Սկներեք Սողոմոնյանին, չէ՞։ Սողոմոնյանին, այո, այո։ Այստեղ այսօրվա վիճակում այս է կա դեռևս այս կառույցը կա եւ մնացածը արդեն ամբողջապես Բողոտայի կառուցման տակ է հաջորդը հաջորդը սա Թամանյանի էսքիզներից մեկն է Հյուսիսային Բողոտայի այստեղ տեսնում եք օպերա օպերայի ամբողջես հարթակը այսինքն ուղիղ օպերան Հյուսիսային Պողոտայի առանցքով, իսկ այստեղ կառուցապատման տարածքներ են, սրանք սյունաշարեր են, նո նախնական Թամանյանի նախագծով այսպիսին էր Հյուսիսային Պողոտայն, և այստեղ Տերյան փողոցն է այստեղ։ Տերյան փողոցի այս հատվածը, որտեղ գտնվում է այսօր լիճը, Կարապի այս հատվածում ամբողջությամբ այս ծրագիրը վերանայվել է հետագա տարիներին և այգին, որը նախատեսված էր ետևում, տեղափոխվում է այս հատված հաջորդը։ Սրանք
հյուսային պողոտայի մի քանի մրցութային նախագծեր են, տարիներ առաջ, 20-30 տարի առաջվա նախագծեր են, ես մի քանի հատ ցույց կտամ, բայց իրականում մեծ ցուցանդես կպատրաստվի ճարտարապետության թանգարանում, ու կարծում եմ մինչև մայիսի երկրորդ կես, եւ այդտեղ հնարավորություն կունենանք գնահատելու, տեսնելու, ինչ ճանապարհ է անցել հյուսային պողոտան եւ որտեղից է սկսել, ինչպիսին կարող էր լինել եւ ինչպիսին եղավ ի վերջո այն։ Այստեղ պողոտան սա պատկերասրահի շենքն է, սա 50-ական թվականների էսքիզներից մեկն է, պատկերասրահ, օպերա, եւ այսպես մեծ բացվածքներով այսպիսի ուրեմն լուծումներ հաջորդը։ Այստեղ երևում է այդ նույն լուծումը արդեն աքսոնոմետրիայով։ Սա պատկերասրահի դեռևս չիրականացված նախագիծն է, այստեղ այն տարածքն է, որտեղ մետրոն է այսօր, սա առանցքն է, եւ ինքը այսպես բաց մեծ ուրեմն հանրային այգու կերպ լուծված տարածք է մի քանի բարձրակ շենքերով այս հատվածներում։ Սրա հեղինակը, եթե չեմ սխալվում, Մազմանյանն է։ Սարապյանը, Սա Սարապյանն է, հիմա տեսնում եք իրեն, հենց այս նույն գաղափարի շուրջ։ Սարապյանը եղել է գլխավոր ճարտարապետ, որը Մար Գրիգորյանից հետո, Մար Գրիգորյանը եղել է 13 տարի գլխավոր ճարտարապետ, իրականացրել է հայաց պատկերասրահի որը մթմբուկը, իսկ Սարապյանը դրանից հետո, այսինքն դա մոտարապես 60-ականների երկրորդ կես։ Գլխավորն էլ է Երևում, այո, գլխավոր Պողոտան էլ Երևում, ես այն էլ։ Խնդրեմ, հաջորդը։ Սա այստեղ տեսնում եք նույն ծրագիրը, այդ նույն ծրագիրը տեսնում եք արդեն օպերայի կողմից նկարված, սա այսօրվա ուրեմն պոլիկլինիկայի շենքն է, սրանք կան, եւ այստեղ այսպիսի մի քանի շենքերով այսպիսի մի տարածք, այսինքն սա է եղել պատկերացումը, ասեմ, որ Մար Գրիգորյանի ժամանակ հյուսային պողոտայի թեման ընդհանրապես հանվեց, որպեսի չլինի առասարակ, այսինքն այն ժամանակ ուրիշ կերպ էր պատկերացումները, բայց հետո խնդիրը անմիջապես Սարապյանից սկսած ճարտարապետների ջանքերով առաջ եկավ, եւ այդ տարիներին ուրեմն բազմաթիվ մրցույթներ են արվել, սկսած 70-ականներից մինչև վերջ։ Հաջորդը, այստեղ գլխավոր հատակագծում ուղղակի ցույց է տրված, դա Թամանյանի արդեն 24 թվականի գլխավոր հատակագիծն է, այստեղ օպերան է, այս իմ ասած կողքի հատվածներն են, որտեղ այգի չէր նախատեսված, այգին նախատեսված էր այստեղ, բայց Մաշտոցի պողոտան ինքը ուղիղ չէր շարունակվում դեպի Մատենադարան, ինքը այստեղ շրջանցում էր այգին, եւ գաղափարը հետեւյալն էր, որ այս օղակաձև զբոսայգին ամբողջությամբ օղակ էր կազմում, սրանք գոյություն ունեցող այգիներն են, այսա եւ սա, սա այսօրվա անգլիական, ուրեմն հին անգլիական այգին է, այսօրվա կոմ այգին է, սա մինչև 1854 թվականը այստեղ ճահիճներ են եղել, եւ 54 թվականի Երևանի առաջին գլխավոր հատակագծով այստեղ իրականացվել է անգլիական այգին։ Մենք այս այգու արդեն մեր ժամանակ 2001 թվականներին մենք այստեղ կառուցել ենք իտալական փողոցը այստեղ, որտեվ այս փողոցը հիմա այսպես է գործում, եւ այստեղ եղել են արդեն հատակագծից փոփոխություններ, բայց Թամանյանի ուրեմն նախագծով սա նախագծվել է որպես ուրեմն պարագծային կառուցապատումով փողոց։ Խնդրեմ, հաջորդը։ Սա է, այստեղ տեսնում եք այդ գլխավոր պրոբլեմը, որ մենք ունենք Երևանի գլխավոր հատակագծի հետ, որ կտրուկ փոփոխության ենթարկվեց 60-ական թվականներին,
Սա Օվագաձե զբոսայգին է, իր գլխավոր ուրեմն լուծումը, այստեղ կոնդն է, կոնդը ևս նախատեսված էր որպես թանգարանային գոտի, այստեղ անգլիական այգին է, գլխավոր պողոտան ամբողջությամբ, հյուսային պողոտան, և այստեղ չկար պատկերասրահը, ինչ որ դուք այսօր ձևափոխված տեսնում եք, իսկ Օվագաձե զբոսայգին ինքը ավարտվում է այս հատվածներում, սրանից հետո ինքը այլևս չկա և հատակագիծը լրիվ փոխվեց, բայց այս հատվածը կա, իրականացված այս կտոր։ Հաջորդը, ու իրականացվել է նաև 2000 թվականներից սկսված խորհրդային ժամանակ կասկադը գիտեք, և այս հատվածում այս առանցքն է շուտով բացվելու, և այստեղից ևս մինչև Կոմիտաս փողոց, ուրեմն ամբողջ այս առանցքը այսպես ուղիղ մինչև կայարան, ուրեմն այսպես հյուսիսարև առանցքը, որը մոտ 6.5 կիլոմետր է, և այդ ծրագիրը դեռ ուրեմն շարունակական է, այստեղ մենք ունենք գաղափարներ այս այգին վերակառուցելու, օպերայի հետևի այգին, հետևյալ տրամաբանությամբ, իջեցնելով այս փողոցները, Մաշտոցի փողոցան և Սայաթ Մովան, իջեցնելով ներքև, հետյոտը վերևի մասը վերականգնելով այս այգին, որը ուղիղ կապ կլինի Կասկադի բուլվարի և օպերայի, այնուհետև հյուսիսային փողոցի միջև։ Ես կարծում եմ, որ դա մեզ անպայման կհաջողվի, որը էականորեն կփոխի այս առանցքի ուրեմն դերակատարում, հաջորդը։ Սա ևս հյուսիսային պողոտայի սքիզային մրցույթային նախագծերից է, այստեղ տեսնում եք պատկերասրահի ուրեմն հատվածը, և պողոտան այսպիսի լայն որոմ ինչ-որ կոնֆիգուրացիա ունի, այս շենքը այսօր կա, այս հատվածը գույություն ունի։ Այստեղ կարևոր է նաև, որ ի տարբերություն մեր նախագծերի, որի համար մենք տարիներ առաջ շատ մեծ քննարկումներ ենք ունեցել, Տերյան փողոցը այստեղ չկա, և չկար նախորդ էսքիզներում ևս, այսինքն սա շատ կարևոր հարց էր, որը մենք ի վերջո համոզված ենք, մինչև հիմա էլ համոզված ենք, որ ճիշտ է Տերյան փողոցը բացել, դրա համար մենք երբ պողոտայի այս ուղությամբ ամբողջապես բացել ենք։ Հաջորդը, սա էլի նախագծերից մեկն է այդ տարիների, էլի ինքը բավական հետաքրքիր է այն առումով, որ այստեղ տեսնում եք արդեն մի քիչ ուրիշ տարբերակ, տեսնում եք օպերան և ետևում այսօրվա այգիները, Մաշտոցի պողոտան, Սայաթ Մովան, և այստեղ տեսնում եք Կարապի լճի փոխարեն ամբողջությամբ այստեղ պարագծային կառուցապատում։ Սա մոտավորապես 70-ական թվականների առաջարկներից մեկն է, և այստեղ տեսնում եք, որ հյուսիսային պողոտան ամբողջությամբ մեկ պատ այստեղ է, երկրորդ պատը այստեղ է, այս մանկական աշխարհի շենքն է, այստեղ ինչ-որ մի այս կարգի հրապարակով է լուծված, Տերյան փողոցը այստեղ գոյություն չունի, և այս հատվածները ներբակային ուրեմն կանաչ գոտիներ են, կինո Մոսկվան, Աբովյան փողոցը։ Հաջորդը, այստեղ սա էլ արդեն Մազմանյանի առաջարկն է, և սա էլ բոլորովին այլ լուծումներ են այստեղ, այստեղ տեսնում եք էլի բուլվար, այստեղ տեսնում եք նորից Կարապի լճի տեղում կառուցապատում, և այստեղ տեսնում եք բարձրահարկ կետային շենքեր, այսպես տարբեր տեղերում դրված, ծրված կետային շենքեր, այսպիսին լուծումներն են, այսօրվա հատակագիծը նումի փոքր փոփոխությամբ, այստեղ տեսնում եք, որ Տերյանը լրիվ բացված է, հյուսիսային փողոցան ունի ընդհանուր առմամբ գծային կառուցապատում, և արդեն կոնկրետ կուրդոնյերներով այս հատվածում և այս հատվածում և այստեղ
արդեն հրապարակային լուծումներով ուրեմն տարբերակ է։ Իհարկե մենք նախնական էսքիզով, ես ցույց կտամ հիմա ձեզ, մենք միշտ մտածում ենք, որ այս երկու շենքերը վերևում իրար կապենք, որպեսզի այն տեսքը, որ այսօր ինքը ունի, այս հատվածի մեջ այսպես միայնակ տեսք ունի, մենք նախագիծը… Գոստրախը չի ես, հա, Գոստրախն, այո։ Սա նախատեսված էր կապետ դալանով, այստեղ մեծ ուրեմն անցում թողնել, բայց իրականում չհաջողվեց, որտեղ սրանք տարբեր ուրեմն կառուցապատողներ էին և տարբեր ժամանակներում էին կառուցվում, թերապես այս լոտերի սկզբունքը հետո առիթ կունենանք ավելի ուրեմն մանրամասը դրան կանդրադառնանք։ Այսպեսի մի հատ կապ է տրված, այսօր այս փողոցը դեռևս չկա, չի գործում և այստեղ ուղիղ կապ կա, նաև կամրջակի միջոցով հրապարակի հետ, որը դեռևս իրականացված չի։ Հաջորդը, սա է այս կապը, այստեղից, այս կուրտոներից ներսով ուղիղ կապում է դեպի կինո Մոսկվայի հրապարակ։ Եվ դեռևս լուծված չի այս հանգույցը։ Այս հանգույցը լուծումների ժամանակ քննարկումների, որը կարող ձեզ հետաքրքրի, որտեղ այս նախագծերի մեջ այստեղ հյուսային պողոտան գալիս է, այստեղ պատ է։ Հիմա մենք այսօրվա ծրագրով կարմիր գծից, այս գծից 7 մետր հետ պետք է դրվել շենքերը, որպեսզի այս կառուցապատման գիծը պահպանվի ֆիլհարմոնիայի փոքր դահլիճի։ Բայց այս ժամանակ հետաքրքիր առաջարկներ էլի եղել են, մասնավորապես օրինակ Ջի Պետրովիչը առաջարկում էր այս գիծը երբոր ուղիղ տանենք, այստեղ հրապարակ լինի, այս պատկերասրահի բակերը, որտեղ հիմա դուք այստեղ տեսնում եք, հա, ներքին երկու բակերը, սրանք այս գծագրով փոքր են երևում, որտեղ սրանք կանսոլում են լուծված, իրական բավական մեծ բակեր են այս հատվածում։ Եվ պատկերացնում ենք, որ սա կարող ենք պատռել, բացել, մտնել բակերի մեջ և բակերից դուրս գալ, արդեն դեպի հրապարակ, այսինքն ուղիղ կապ հրապարակ, ոչ թե ոչ միայն ունենանք Աբովյան փողոցով, այլ ունենանք նաև ուրեմն ուղիղ հրապարակով։ Սրանք են մտքերն են, որոնք ուրեմն ժամանակին եղել են։ Այստեղ բացվել է ըստեղության այս փողոցը, փոքրիկ պրախոտ էր, սա բացվել է, այս փողոցը կլինի, և այստեղ էլ փողոց կլինի, որը դեռևս չկա, սա է հաջորդը, ու սա արդեն տարբեր ժամանակներում արված աքսիոնոմետրիա է։ Ժամանակին այս երկու շենքերը ևս նախատեսված էր իրար ուրեմն միացնել, բայց ճարտարապետները տարբեր են այստեղ, և այդ խնդիրը այդպես էլ չլուծվեց, հիմա ավելի մյուս գծագրերում ցույց կտամ։ Հաջորդը, սա արդեն ընդամենը նրա համար է, որ մենք կարողանանք գնահատել, այսինքն ինչքանով է ինքը քաղաքի ցանցի մեջ ինտեգրված կամ ոչ, դա արդեն յուրաքանչյուր ինքը ուրեմն կգնահատի։ Հաջորդը, էլի, այստեղ բան չունենք, հաջորդը, այստեղ ինչի համար եմ ես ֆոտոն ասել, Արամը սա է, Արամի խաչմերու կսա, այո, ավելացնելն էի ասում, այո, հիշեցի, այն տեսեք, մենք այն ժամանակ մի փոքր քննարկում էինք սա մասշտաբով իհարկե շատ փոքր շենք էր, և տարբեր լուծումներ կար, և մենք միանշանակ որոշեցինք, այս պատկերացրեցինք, որ սա մեզ համար ամենաազնիվ լուծումն է, ուղիղ վերնահարկ անել, ոչ թե մանսարդ, և այս ձևով Սարգիս Սարդարյանի նախագծով սա իրականացվեց, և այսօր կարծում եմ, որ վստահ եմ, որ որևիցե մեկը չունի այսպես պրետենզիա, որ սա, և նաև շատերը չգիտեն, որ սա կառուցվել է մի քանի տարի առաջ։ Հաջորդը, էլի,
Հիմա սա մեր առաջին էսքիզներից էր, սա մոտ 2000 թվականի էսքիզներից էր, այստեղ փաստաթղթերը չկան, ուղղակի մնացել է ինձ մոտ արվեստանոցում, դրա համար բերեցի, որ պատկերացնենք, ասենք ինչ էինք մենք այն ժամանակ ուրեմն խոսում. Նախնական պատկերացումը 21 մետր էր այստեղ, հյուսիսային պողոտային, ընդ որում, այս 21 մետրը ինչից էր առաջացել, մենք հանձնաժողով էինք ստեղծել բոլոր են ճարտարապետները, որոնք ժամանակին մասնակցել են ընդհանրապես հյուսիսային պողոտայի մրցույթներին. Կարող է լրիվ կազմը չհիշեմ, բայց Ջիմ Թորոսյան, Ռոմեո Ջուլակյան, Գուրգեն Մուշևյան, Ռուզաննա Ալավերդյան, Լևոն Հալումյան, Հրաչիկ Պողոսյան եւ այլն, այսինքն Մարտին Թովմասյան, այո, ներողություն, որը շատ լուրջ ուրեմն օգնեց մեզ. Եվ մենք փողոցներով չափում էինք, քայլում էինք եւ փորձում էինք հասկանալ ինչ չափերի պետք է ունի։ Հետագայում կանգ առանք 24 մետրի վրա։ Մեր նախնական պատկերացումը հետեւյալն էր 24 մետր լայնություն եւ մոտ 24 մետր բարձրություն։ Իսկ 24 մետր բարձրությունը ձևավորում էր ուրեմն 6 հարկ առաջին գծի վրա եւ ուրեմն 7-րդ եւ 8-րդ հարկերը տերասաներով հետ գնացած։ Հետագայում իհարկե բազմաթիվ դժվարություններ եղան, կարող եմ միանգամից ասել, որ երբ որ ավելի տարիներ կանցնեն, ճարտարապետի մասնագիտության ամբողջ բարդությունը կպատկերացնեք, բոլոր խութերի հետ կհանդիպեք եւ կհասկանաք, որ չի լինում այնպես, ինչպես մենք ուզում ենք ընդհանրապես, որտեղ մեր աշխատանքը միայն թղթի ու մատիտի հետ չի եւ մեր ցանկությունների։ Դրա համար հետագայում, քանի որ շատ դժվար էր եւ իրացման պրոցեսը եւ լոտերը, մենք այս լայնությունը դարձրեցինք 27 մետր։ 27 մետր եւ 8 հարկը դարձավ ուղակի 8 հարկ առանց նահանջող հարկերի։ Այստեղ տեսնում եք այդ լուծումը, ինչպիսին էր ինքը լինելու, երբ որ այստեղ Տերյան փողոցի դալանն էր այստեղ։ Այսինքն սա էր մեր պատկերացումը այն ժամանակ։ Ես իհարկե ինչ-որ միտեղ անկեղծ ասած ցավում եմ, որ մեզ չհաջողվեց դա անել, որովհետև ես ավելի հակված եմ այսպիսի բան տեսնելու, կանեն ինչ-որ այսօր ունենք։ Սա էլ աշտարակ էր, բայց այս աշտարակը ուղղակի աշտարակ էր, քանի որ Պողոտան թեք գծով է միանում Թումանյան փողոցի նկատմամբ, դրա համար սա ևս քաղաքաշինական խորհրդում համարվեց ընդունելի մոտեցում, մի նմանատիպ աշտարակ անկախ իր ճարտարապետական լուծումներից, որը ուրեմն կազդարարի այս կողմից հյուսիսային Պողոտայի ուրեմն մոտեցումն է։ Հաջորդը, սա էլ այս նույն աշտարակի արդեն դեպի հյուսիսային Պողոտա առաջին էսքիզներից մեկն է։ Այսօր շատ բան չի փոխվել այս տարբերակից, սա է փոխվել։ Հաջորդը, սա այդ նույն արդեն դեպի հյուսիսային Պողոտա նայող այդ Կոստրախի շենքի իրական նախնական նախագծային տարբերակ այսպիսին է։ Այսի հեղինակն է, ես մյուսը, ես մյուս նախագծի հեղինակները, մի քիչ շատ են, Մուշերյանը, սա, Մուշերյանը, Ռաշիդյանը, Տիգրան Բարսեղյանը, Ավեկյանը եւ ես մի հոգի, Դավիթ Դանելյան Սամուելը։ Հաջորդը, սրա հեղինակը Լևոն Հալումյան, Ռուզաննա Ալավերդյան։ Մյուսը, սա արդեն մեր նախագծերն են, սա իր նախագծային վիճակն է, հաջորդը, սա արդեն իրականացված վիճակն է, իհարկե այստեղ մեզ ոչ մի կերպ չհաջողվեց քարի ընտրությունը անել, ինչպես մենք կուզեինք, տարբեր ֆակտորներ դեր խաղացին եւ արդյունքում ստացվեց բավական տխուր գույնի շինություն։ Հաջորդը, այստեղից դալանից նախատեսված է ուղիղ կամուրջ դեպի Աբովյան փողոցի վերին նիշը։ Հաջորդը,
հաջորդը, էլի, սա էլ նրա շարունակությունն է, այս մեր նախագծերն է սրանք, հաջորդը, և սա, ամբողջապես արդեն մեր արվեստանոցի նախագծերն է, այստեղ հիմնական մոտիվը նա էր, որ միգուցե կարելի էր ավելի մտածել ավելի ժամանակակից լուծումներով, բայց ավելադիպս իմ պատկերացումը նա էր, որ հրապարակից դեպի ուրեմն Աբովյան փողոց անցումը լինի ավելի հրապարակի հետ համահունչ ճարտարապետությամբ, իհարկե նոր ձևերով, նոր լուծումներով, բայց շատ դժվար է այսպիսի շենքեր նախագծել, երբ որ շենքը բնակելի է. Այսինքն անպայման պետք է պատուհան լինի, անպայման պետք է պատշգամբ լինի, լուսավորություն, ինսալյացիա, բնակարանների չափ և այլն։ Հաջորդը, ու սա նույնի ուրեմն նախագիծն է, իսկ հաջորդը երևի իրականացում։ Սա արդեն իրական վիճակն է, դեռ ավարտված չի այս շենքը։ Ամբողջ այս հատվածները դեռևս ավարտված չեն, անզեն աչքով երևում են, հաջորդը։ Սրանք էլ դեռ ավարտված չեն, հաջորդը։ Այս անկյունն ենք մենք արել, անմիջապես Աբովյան փողոցի հյուսիսային պողոտայի անկյունը, նա այստեղ ավելի հանգիստ լուծումներով է արված հաջորդը, սրա մասին է խոսքը, հաջորդը, սա Աբովյան փողոցի ուղղությամբ նախագիծ էր, որից մենք հետո հրաժարվեցինք պատվիրետույի հետ տարբեր ուրեմն ցանկություններ, և մենք չգնացինք այդ ցանկություններին, և ուրեմն այդ նախագիծը այսօրվա այստեղում Աբովյանում ուրիշ նախագիծ է, հաջորդը։ Սա արդեն Գրիարի համալիրն է, մեր արվեստանոցում արված, այստեղ ևս ես խնդիր էի դրել, հասնենք այնպիսի մի վիճակի, որ փորձենք վերականգնել Երևանի 50-ական թվականների ճարտարապետությունը 21-րդ դարում, այսինքն այդպիսի մի ձևիզ է, և ինքը բարձրակ շենքեր են, բայց այստեղ ևս փորձ է արվում, համենայն դեպս մեր պատկերացումով պլաստիկան և բանը էլեմենտները փորձել դարձնել ավելի ճանաչելի և ավելի հաճելի, ինչ է ստացվել, արդեն հետևյալն է ստացվել, այս շենքը մենք պահել ենք 5 հարկ Համիրյան փողոցի վրա։ Հիմա արդեն նրա դեմ դիմաց շենքը բարձրացել է ավելի շատ, հիմա արդեն ստիպված ենք սրա վրա ուրեմն այս հարկայնությունը փոխել, հաջորդը։ Այս նորաբաց Զաքյան փողոցն է, որը հիմա կբացվի առաջիկայում և կմիանա Տերյան փողոցի հետ, հաջորդը։ Այս այդ նախագիծը մեր արած, սա այլ ճարտարապետների նախագիծ է, այսա, և հիմա այս հարևանությունը արդեն էպիսին է, որ մենք ստիպված ենք սա մեկուկես հարկով հավասարեցնել, ստիպված ենք լինելու Վաղթեուշ, հաջորդը։ Սա է մեր պրոյեկտը, այստեղ ևս փորձ է արված այս ճարտարապետությամբ ավելի մի քիչ թեթևացնելով այս հարևանությամբ հրապարակի շենքերին համահունչ դարձնել, հաջորդը։ Այս նախագիծն է, որ ունի այլ հեղինակ և այլ ճարտարապետներ են, այսինքն սրանց բարձությունների տարբերությունը մեզ տպելու է ստեղ, հաջորդը, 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 սա արդեն ներքևի կողմից այս նորաբաց փողոցի համար է սա, որը միանում է Տերյան փողոցի, առաջիկայում կբացվի երևի մի քանի ամսից։ Զաքյան Տերյան է, հաջորդը։ Այստեղ կիսատ է մնացել, սա Լևոն Վարդանյանի պրոյեկտն է, բավական հաջող պրոյեկտ է, և Վիզանդի է, այդ պրոբլեմացիկ հանգույցն է, հաջորդը, հաջորդը, այս արդեն տարբերակն է, որտեղ առաջիկայում այո, այս տեսակ լուծում կունենա վերևի հատված այլ, հաջորդը, անցանք,
Սրանք նախագծեր են, որ չի իրականացվել հաջորդը։ Սա գինու գործարանի հետևի համալիրն է, սա մեր նախագիծն է։ Այստեղ էլ մտածում էի ես, որ լիներ որոշակի ուժեղ սիլուետ, որտեղ սա հստակորեն պրոյեկտվում է քաղաքի մուտքի վրա, երբ որ գալիս են Կիսակրի պողոտայով, աջ կողմի գինու գործարանի հետևի շարունակության վրա պրոյեկտվում է, եւ սա մենք այսպեսի համալիր ենք նախագծել, որը այս երկուսի կարկասները արդեն պատրաստ են, այս տարվա վերջին շենքը ավարտական տեսքով հաջորդը, ու սա է շենքերը, սրանք են շենքերը, սա է գրեդելիսի սրանք կան, սա այլ մարդիկ են նախագծել, բայց այս կոնկրետ տեսքանը ուղղակի մեր աշխատանքն է, հաջորդը, սա է հաջորդը, սա Դավիթ Հաշենի կամուրջի վրա մեր նախագծերից է, որ հիմա երեսապատումը համարյա այսքան ավարտված է, շենքը ծանրահարմամբ կանգնած է։ Այստեղ ևս փորձի արվել Դավիթ Հաշենի կողմից, այսպես մայրաքաղաքային մուտքով նման համալիր անել, հաջորդը, սա է իր տեսքը, հաջորդը, այստեղ տեսնում եք, սա է, կամուրջից որ գնում եք աջի վրա, եւ մենք նա պլանավորել ենք այստեղ ևս նույնի, այստեղ լավ երևում է, սա կառուցվել է, սա ևս նույնությամբ այստեղ նախատեսվել, դա այսա կամուրջն է, որ տանում է դեպի Դավիթ Հաշեն, առաջիկայում սա կավարտվի, սա հույսում ենք, որ կսկսվի նաև սա հաջորդը, սա մեր նախագծերից է Կասկադի լանջի վրա, սա այստեղ ևս փորձ է արված, այսպեսի մի երևանյան, այսպեսի մի պատկեր ունենալ, ու շենքերը արդեն կարկասով բավական մեծ մասը ավարտված է, երևի մեկ տարի հետո ամբողջս համալիրը կլինի, հաջորդը, սա է հաջորդը, սա էլ արդեն այսօրվա պատկերի մեջ, այս տեսարանի մեջ ինքը այսի տեղադրություն ունի, հաջորդը, սա էլ մեր հետ, սա էլ էլի մեր նախագծերից է, որից նույն տրամաբանությամբ, հաջորդը, հաջորդը, թանգարանը, թանգարանը երևի մի մասը արդեն ներսից տեսան, ամբողջ բարդություն այս նախագծի նրա մեջ էր, որ ինքը այս ճակատները դեպի քաղաք այսա եւ դեպի արևմուտք այսա, որ նայում է Կասկադին, ամբողջությամբ ապակի են, հետևում կա բնակելի շենք, դա նշանակում է, որ այն կողմ ինքը լրիվ խուլ է, տարածքի ինքը շատ կտրուկ թեքություն ուներ եւ բացի թեքությունից հարևանությամբ շենքերը եւ մեր սահմանափակումը, որտեղ այս պատը Կասկադից ուղիղ 50 մետրի հեռավորության վրա է գտնվում։ Եվ մենք այս գիծը ունեինք, որից մի սանտիմետր ռիսկով չենք կարող գալ։ Հակառակ դեպքում Ջիմ Պիտրովիչը մեզ հանգիստ չէր թողել։ Դրա համար մենք այս 50 մետր հեռավորության վրա ու ես փորձել եմ այստեղ ունենալ այսպես մի հատ շրջանակ, որը պրոյեկտված է ուղիղ Արարատ լեռան վրա։ Ընդ որում պելը մյուս նախագ, մյուս է ցույց տուր այստեղից, այստեղից որը անցնում ենք, այստեղից անցնելիս տեսնում ենք միայն Երևանը, այս կետում, արդեն երևում է Արարատները երկուս հետևի շրջանակի մեջ պրոյեկտված եւ ամֆիթատրոն կոչված աշճանները, իսկ այստեղի կոր լուծումը պայմանավորված է հենց դրանով, որ այդ Արարատները ամբողջությամբ պատկերի մեջ են ընդգրկվի, հաջորդը, սա է հաջորդը, այստեղ իհարկե նախնական պրոյեկտով հիմա մյուսը ցույց տուր, մյուսը, այս պրոյեկտով այստեղ մենք նիշերի խնդիր ունեցանք կառուցապատման մեջ, դրա համար այս շարժումը, որտեղ որ կնկատեք այս չափը ավելի երկար է, քան թե այս չափը, իհարկե որոշակի ինքնշնորհության ընթացքում ստիպված դեֆորմացիա ունեցավ, որտեղ այս կետը մի քիչ բարձրացավ մոտ մետրի չափով,
Դրաբար ինքը այսօր իր այս պրոպորցիան մի քիչ նախագծայինից շեղված է հաջորդը սրանք համանցյալ են էլի սա ջերմուկի պրոյեկտն է այս ջերմուկի պրոյեկտն էլ մեր շատ այսպես ծանր ու շատ հետաքրքիր պրոյեկտներից է ամենադեպս մենք այստեղ նոր առողջարանային համալիր ենք կառուցում եւ այստեղ կա Լճերի ամբողջ ցեստակատան, չգիտեմ ովքեր որ եղել են ջերմուկում կհիշեն, սա Օլիմպիա ուրեմն առողջարանն է, որի նախագծի հեղինակը ուրեմն Գևորգ Թամանյանն է։ Այս առանցքով այստեղ գտնվում է ընդհանրապես ջերմուկի հիմնական շինությունը, որի հեղինակը եւս Գևորգ Թամանյանն է։ Այստեղ կա Արմենիա համալիրը, որի հեղինակը նույնպես Գևորգ Թամանյանն է։ Հիմա այստեղ մենք մշակել ենք մի ուրեմն տարբերակ, ես հույս ունեմ, որ մեզ կհաջողվի այստեղ ես ուզում եմ անպայման կամուրջով կապել այս վերևի նիշի հետ, սա չկա այսօր։ Կա դասական այս եռաճառագայթ ուրեմն տեղում այգու հետոտն ալեաները, իսկ սա չկա և ես վստահ եմ, որ այստեղ պետք է այս կամուրջը անել։ Սա է մեր նախագիծը, որը այս փոքրիկ գետակի միջով կամուրջով, այստեղ կամուրջով եւ թափանցիկ դալանով դրված է այստեղ այս կապը։ Սա Արմենիան է, հարակից շենքերն են, եւ սա էլ է Արմենիան, այս կամուրջն է, որը պետք է լայնանա եւ գա դեպի նոր դրակառույց, հաջորդը։ Սա էլ Պենաստրանն է, որի այս կենտրոնով մենք պետք է այդ կամուրջը կառուցենք, հաջորդը, հենց այդ կամուրջի մասին է խոսքը, հաջորդը։ Սրանք այդ Գևորգ Թամանյանի նախագծերն են, որոնք ջերմուկի ամենագեղեցիկ և կարևոր շենքերն են սրանք։ Հիմա հաջորդը, սա արդեն մեր պրոյեկտն է, որ ափսոս լավ որ ընդեր չունենք, հաջորդը, այստեղ այդ դալանն է, և ինքը հատուկ թեթև այսպես արկադրել է լուծված և այս մեծ 16 մետր լայնությամբ տրամագծով թափանցիկ դեպի այգի տանուր թափանցիկ, ուրեմն ճանապարհներն են, հաջորդը։ Սա այս հարկայնությունը 3 հարկ է և այստեղ գտնվում է Ջերմուկի ռուսական շրջանի պատմական ուրեմն լոգարան գավառապետի համար այստեղ և դա որպես հուշարձան պահպանվել է, հաջորդը։ Այս բակային ճակատն է, բայց այսպեսի պատկեր չկա, որև այգի է այստեղ, հաջորդը։ Արձակը բերել իր ճիշտ տեղը։ Այստեղ լուրջ պատկերացումներ կան, տարբեր ուրեմն պատկերացում կա, ես խորապես համոզված եմ, որ մետրոյի տեղը այստեղ, որտեղ որ կա, ժամանակին ուղակի մեղմ ասած ճիշտ չի ընտրվել, մետրոյի տեղը պետք է լիներ այստեղ բուլվարի մեջ, ավելի մոտ հրապարակին և բոլոր կապերը ավելի մատչելին։ Բայց մետրոն կառուցվել է քաղաքաշինական տարածքում, այսինքն այս երկու շենքերի պարագծի հատվածում, որը բոլոր գլխավոր ատակագծերով հին բնականաբար այդտեղ նախատեսված էր շենքի կառուցում։ Հիմա շենքի կառուցումը տեխնիկապես նույն հնարավոր է, որովհետև այս ինչ որ դուք տեսնում եք, սա այս կետից մինչև այս կետը սրա տակով է մետրոն անցնում։ Եսը բոլ չի գալիս մետրոյի վրա, եթե պետք լինի կարող է և գալ տեխնիկապես մետրոյի վրա, բայց տվյալ պարագայում ինքը չի գալիս։ Եվ սա էլ է հնարավոր իրագործել և մուտքերը կազմակերպել այստեղից և այստեղից գոյություն ունեցող մետրոյի մուտքին միանը, հաջորդը, սա էլ տարբերակներից է մեր, էլի նույն մետրոյի մուտքերի, սրանք մուտքերն են և այստեղ այսպեսի մի հյուրանոցային կոմպլեքսի առաջարկներ են, հաջորդը, էլի սրանք տարբերակներ։ Այստեղ էր շենք նախատեսված, այստեղ, որի հեղինակներն էին Չիմ Թորոսյանը և Ռազմիկ Մինասյանը, և այստեղ կա մետրոյի ես հատվածի կառուցապատման կոնցեպցիաների կամ մոտեցումների զգալի տարբերություն, այսինքն իմ և իմ պատկերացումները կիսող մարդիկ կարծում են, որ շենքը պետք է դրվի այստեղ, ա
այսպես։ Եվ կա այս տարբերակը, որ շնարությունը սկսված էր ժամանակին և ինչ-ինչ պատճառներով չշարունակվեց։ Մեծաբանական մոտիկ է Պետշինի ուրեմն բաներին, պատուհաններին։ Նոմի դեպքում այս խնդիրը արկախված վիճակում է, հաջորդը։ Սա Օսկար Նիմեյերի հետ հանդիպումն է, ինձ թվում է, որ երիտասարդներին կարող է հետաքրքրել։ Սա Ռիո դե Ժանեյրոյում իր արվեստանոցումը 2003 թվականի փետրվարին։ Ինքը նախագծել է, այսինքն պատրաստվում էր նախագծել Երևանում Բրազիլիայի դեսպանության շենքը։ Եվ այդ միսիայով, քանի որ մենք էլ նախագծում էինք Բրազիլիայում Հայաստանի դեսպանության շենքը, և ես այդ միսիայով եղել եմ այնտեղ, ինքը այդ ժամանակ 96 տարեկան, հիմա 104, և շատ ակտիվ աշխատում է, և իր ուրեմն իր պատկերացումով, իր երկարակեցությունը կախված է, քանի որ իր մեծ տատիկը տեղացի ինկերի հնդիկների ինչ-որ արյուտ կար, այդպես էր բացատրում, և վերջերս մի տարօրինակ բան էլ եղավ Նիմեյերի հետ, նա մի պատահաբար մի տեղ հարց տվեցին, թե ոնց այդքան երկարապրում, նա ասեց, թե չգիտեմ, պարզապես առավոտները մի կես բաժակ անանաս եմ խմում։ Հաջորդ ամիսներին անանասը վերջացավ Բրազիլիայում, բոլորը սկսեցին, որ Ամանյանի պրոյեկտն է, այսա և այսա, և սա, և սա։ Սա արդեն նույն պրոյեկտը, վերևից այս փոքրիկ լուսավորությունը, որ կարող է լինել, կարող է չլինել, և որ հարցը լինի լուրջ քննարկման, կնայենք, բայց չափերով բացարձակ նույնությամբ արված գմբեթ է, և այստեղ ունի լուսավորություն։ Այս տարբերությունը այս թմբուկ ամբողջությամբ, ուրեմն խուլ է, և ես ուղղակի դրեցի, որ մի հատ վերհիշենք, հաջորդը, էլի, սա էլ ասեմ, որտեղ ես արդեն կանգնած հոգնեցի, ամեն խոսելուց հոգնեցի։ Սա ես երկու շենքերը ես այն պողոտայի մասին, որ խոսում եմ։ Այստեղ ես առաջարկել եմ, որպեսի կարոցվի Մնջախաղի ուրեմն թատրոնը։ Իհարկե, այդ թատրոնը շատ կփոխի ես իրավիճակը, որտև դու ես նախագիծը դեռ ավելի շուտ այսպիսի մի ցանկություններ են, այսպես որ հետևում բեմն է, բեմը բացվում է նաև պողոտայի վրա, և այստեղ այդ Մնջախաղի արտիստներն են, որոնք ստեղից են ներկայացում տալիս և նաև պողոտայի մեջ, բայց իր բուն նախագիծը իհարկե ժամանակը ցույց կտա, հաջորդը, սա անցնենք, սա բան չի կարող չի, հաջորդը, վերջ, հա, սրանք մեզ հետ կապ չունեն, հաջորդը, անցնենք, սրանք էլ չունեն կապ, դրա համար է, որ ասենք, որ մեզ հետ կապ չունեն։ Ես քանի որ այդպես միտինգային բոլոր թեմաներից և հեռու եմ և չեմ ընդունում, այդպեսի նախադարություն չի կարող լինել, ինչպես եք վերաբերում քաղաքաշինության բացակայությունը, քաղաքաշինությունը միշտ կա, նա կարող լինել հաջողված, կարող լինել չհաջողված, բայց նա բացակա չի, կա այնպեսին ինչպեսին կա, եթե ավելի լավ բացատրեք միտքը, ես էլ ավելի հստակ կպատասխանում։
իրականացվել է Կասկադի հարևանության բնակելի զանգվածներ, իրականացվել է գլխավոր պողոտայի կառուցապատումը, հիմա ես գնահատականներ չեմ տալիս լավ կամ վատ, բայց ծրագրեր, բազմաթիվ ծրագրեր կան և արվել են, մերսի։ Ես թվարկեցի, որում քաղաքապետարանի շենքը իր հարևան հրապարակով, այդ հրապարակը այդպիսին որպես գոյություն չի ունեցել, վերջին 6-7 տարիներին է կառուցվել իտալական փողոցը և ձևավորվել է Երևան տանող ուրեմն գլխավոր մուտքը։ Ես այն տարիներին այդ մուտքը անվանում էի բնական մուտք դեպի Երևան քաղաք, որտեղ քաղաք մտնում էին մարդիկ հիմնական Մաշտոցի պողոտայով, թունելով։ Իսկ Մաշտոցի պողոտան տանում էր դեպի Մատենադարան։ Իսկ քաղաքի մուտքը պետք է լինի այն փողոցը, որը տանում է դեպի հրապարակ։ Հիմա ինքը շատ բնական մուտք ու ելք ունի Երևանը, գինու գործարանի կողմից, քաղաքապետարանի հրապարակով, մուտքո Իտալիայի փողոցով, մուտքով և ելքով։ Այսինքն ծրագրեր արվել են բազմաթիվ, ծրագրեր իրականացնել դա միայն ճարտարապետի խնդիր չի, դա պետության, կառավարության, ներդրումների, դա շատ լուրջ և բազմաթիվ դերակատարների միջոցով արվող խնդիրներ են։ Հիմա օրինակ Ֆիրդուսի շուկայի տարածքում կառուցապատում պետք է լինի, հիմա պետք է լինի կոնդի խնդիրը, որը այդպես կիսաարկախ վիճակում է, Կոզեռնի հատվածը, այո, պետք է լինի Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու հարակից հատվածները, և քաղաքը շատ ունի նման տեղեր, որը որ դեռ լուծված չի, ես հույս ունեմ, որ արդեն ձեր սերունդը այդ թեմաներով ուրեմն կզբաղվի։ Ամենայն դեպս Երևանը այն պրոյեկտով, որը կառուցվել է մոտավորապես Թամանյանից սկսած մինչև 50-ական, 60-ական թվականները, հետագայում Երևանի կենտրոնի կառուցապատումը ինչ-որ առումով ավելի կիսատ է թողնվել և հիմնական շեշտը դրվել է խորհրդային տարիներում նոր թաղամասեր ստեղծելու։ Բանգլադեշ, Մալացիա, Սեբաստիա, Նորքի մասիվներ, Դավիթաշեն և այլն, ամբողջ 60-ական, 80-ական թվականները հիմնականում կառուցվել են այդ հատվածներում։ Թվականին առաջին անգամ Հայաստանի անկախության շրջանում նախաձեռնել ենք և բավական ջանքեր ենք թափել, որ այդ ուրեմն գլխավոր ատակագիծը մշակվի։ Մշակվեց 2005 թվականին, ավարտվեց, որից հետո ևս մի քանի տարի մշակվեցին գոտևորման նախագծեր։ Բայց այս այն աուդիտորիանը, որտեղ ես կարող եմ իմ կարծիքը ավելի անկեղծ ասել, այդ նախագծերը կիրառության համար շատ պիտանելի չեն, որովհետև փաստաթղթերը մեկը մյուսին հակասումը, կան գոտևորման նախագծեր, որոնք այդպես ներկած են, ենթադրենք կամ կանաչ գոտի, կամ ճանապարհ, կամ ինչ-որ բան, դրա տակ մարդիկ են ապրում, ունեն սեփականության իրավունքներ, և ոչ մի կերպ այդ փաստաթղթերը չի համապատասխանում քաղաքային բյուջեին կամ քաղաքային ծրագրերին։ Այսինքն մենք սովետական մոտավորապես ձևով շարունակում ենք մշակել ուրեմն փաստաթղթեր քաղաքաշինական, և այդ փաստաթղթերը իրականում չեն ծառայում այն նպատակին, որին պետք է ծառայեն։ Բոլորն էլ կուզենան, ինչպես զարգացած երկրներում, տարբեր քաղաքներում ունենալ իրենց հատակագծերը, և այդ հատակագծերը ունենալու պարագայում, փաստաթղթերը ունենալու պարագայում, որովհետև այս սուբյեկտիվ մոտեցումներ բնականաբար չեն լինի, բայց մենք չունենք, ու ցավոք սրտի են ինչ-որ արված է, դա օգտակար այդպիսի նյութ չի։ Խնդրեմ, ուրիշ։ Դիմաց մենք անցենք նոր շինարարություն են գործակա։ Կարդերը հինություն իրը պատմություն ունի, արդեն լրիվի հասելը, արդեն վերջնական ձև ունի, դա առաջ նոր խոսք ասելը բավական չափ դժվար գործ։ Իմ այնքան նոր խոսք ենք ասում, սպասում ենք, որպես իմ որ մեր բանցը ստեղծենք, որ ավելի արժեքավոր է, քան անցյալը։ Ինչ ունենք սա օբսերվատորիա։ Դուք ձեր հարցին ձեր իսկ ընկերները ինձ թվում է կպատասխանեն, որ
այդպես չի լինում, այսինքն միշտ կյանքը առաջ է գնում, իր պահանջներն ունի, իր խնդիրներն ունի, և դուք կամ մենք որպես ճարտարապետ պատրաստ պետք է լինենք այդ բոլոր տեսակի այդ մարտահրավերների խնդիրները լուծելու, ասել, որ հինը ավելի լավ է, քան թե նորը, կամ հինը ավելի լավ է ինանում, քան թե նորը, ես բնականաբար չեմ կարող համաձայնվել, որովհետև այն, ինչ որ ավելի լավ է ինանում, դա արդեն կոչվում է հուշարձան, և նա ստանում է պետական կարգավիճակ, և պետությունը արդեն ասում է, որ ես այս կառույցները ես պետք է պահպանեմ, այն, ինչ որ լավ է, դա մտնում է կամ պետք է մտնի հուշարձանների ուրեմն ցուցակ և պահպանվի, բայց ասել, որ նոր բան են կառուցում ու լավ չեն կառուցում, ես դա որևից է մի երկրում չեմ կարող դա պատկերացնել, էլի։ Հիմա ասենք Փարիզի կենտրոնում 20 տարի առաջ կառուցեցին Բոբուրի թանգարանը, այն ժամանակ էլ համարյա հեղափոխություն էր լինում այդ շենքի պատճառով, Ռենցոպիանոյի և մյուսների նախագծով, որ բոլորովին նոր խոսքեր, ամբողջությամբ ապակի, ամբողջ կոմունիկացիաները բաց, և դրա տակ կար իդեալոգիա։ Տարիներ անցան, և այսօր այդ շենքը շատ հետաքրքիր ինտեգրված է և համարվում է ամենաշատ զբոսաշրջիկներ ունեցող ուրեմն հատվածներից մեկը։ Ասել, որ խորհրդային ժամանակ ավելի լավ էին անում, քան հիմա, էլի չեմ կարող համաձայնվել, որտեղ նույն խորհրդային տարիներին կառուցվել են հսկայական թվով անդեմ և ոչինչ չասող շենքեր։ Շենքերը լինում են վատ, լինում են լավ, այսինքն ամեն տեսակի լինում են, ոնց որ մարդիկ։ Քաղաքաշինությունը ռեալ արտահայտում է մարդու օրգանիզմը, քաղաքաշինությունը պահանջում է ունենալ արյունատար անոթներ, այնտեղ որտեղ փողոցներ չկան, անմիջապես ձևավորվում է չարորակ ուռուցք քաղաքաշինական քաղաքի մարմնի վրա, որտեղ որ բացում ես փողոցներ, գնացեք Թումանյան փողոց, անցեք Աբո ուրեմն Նալբանդյանից դեպի Ալավերդյան փողոցի հատվածը, աջի վրա կտեսնեք հետընկած բարձրարկ շենք, այդ շենքը դրված է փողոցի վրա, ուղակի փողոցի վրա, այս կողմից փողոցն է, հետևից փողոցն է, ամբողջ հարակից շրջանը լրիվ մետաստազներով տարածքը, որտեղ սխալ քաղաքաշինություն է, գնացեք նայեք Դրուժբա շենքը, Մարքսի նախկին փողոցի վրա, դրա հետևի շենքը, դրանք խորհրդային տարիներին դրվել են ուղիղ փողոցի վրա, Գորկու փողոցի վրա, այո, արտարոց բան էր, բայց ամեն ժամանակ ամեն բան եղել է, այնպես որ եթե դուք ուզում եք, երեք խնդիր է պետք լուծել, ուրեմն պետք է ճարտարապետական մասնագիտությունը լինի պաշտպանված, երբ որ ճարտարապետների շատ դեպքերում հնարավորությունը, կարողությունը, դժվարությունը լուծում չի ստանում, նրանք սկսում են իրար մեղադրել այդ պրոբլեմների մեջ։ Ճարտարապետի պրոբլեմը երկուսն է, մեկը պետք է լինի պետության հետ հարաբերությունները հստակեցվի, մյուսը պատվիրատուների հետ հարաբերությունները պետք է հստակեցվի, երրորդը ճարտարապետները իրար միջև հարաբերությունները պետք է հստակեցնեն։ Առաջին դեպքում ճարտարապետ և պետություն պրոբլեմը կա, եղել է ու միշտ կլինի, որովհետև հնարավոր չի ճարտարապետը իր աշխատանքի մեջ չբախվի վարչական կոշտ որոշումների հետ։ Այդ նույն ձևով Բաժենովին վտարեցին Ռուսաստանում իր աշխատանքից, այդ նույն ձևով ժամանակին Բրունելեսկին վտարեցին, այդ նույն ձևով 100 մարդու վտարեցին, դա միշտ լինում է։ Ռոսիին ընդհանրապես վերջին 20 տարին արգելեցին նախագիծանել Լենինգրադում, ասված չեն, և ասենք պատվիրատուն հիմնականում բոլոր հնարավորություններն ունի ճնշելու ճարտարապետի, ինչ է պետք անել, պետք անել անպայման նոր օրենք ճարտարապետի մասին, ճարտարապետի մասին օրենքը հիմա քննարկումներ է անցնում, այդ օրենքը մենք սկսել ենք քաղաքաշինության նախարարությունում մի քանի տարի առաջ, բայց վերջին մեկ տարին խիստ տարաձայնությունների պատճառով իմ և իմ գործընկերների միջև ես այդ օրենքին չեմ մասնակցում, բայց մնում եմ նույն կարծիքին, որ չի կարելի օրենք ունենալ, որ լիազորությունները տալ ճարտարապետների միությանը, ինչու՞,
Ինչ ասել է ճարտարապետ։ Ճարտարապետը դա ինստիտուտ է, դա աշխատանք է, դա կարգավիճակ է։ Մենք այսօր բոլորին ասում ենք ճարտարապետ, ով դասը տալիս ասում ենք ճարտարապետ, ով պաշտոնյայի ասում ենք ճարտարապետ, ով տեսությամբ է զբաղվում ասում ենք ճարտարապետ, այդպես չի լինում։ Ճարտարապետը ամբողջ աշխարհում նա է, ով զբաղվում է նախագծումով։ Դաստվողը դա դասախոս է, տեսությամբ զբաղվողը դա գիտնական է։ Ճարտարապետ բառը վերաբերում է նախագծողին։ Դրա համար մեր առաջարկը հետևյալն էր, իմ կոնկրետ, որ մենք պետք է ոչ թե օրենք անենք և լիցենզիան տանք ճարտարապետների միությանը և համարենք, որ խնդիրը լուծեցինք, այլ մենք պետք է ստեղծենք նոր Հայաստանի ճարտարապետների ազգային պալատ։ Ազգային պալատ ճարտարապետները դա պետք է լինեն միայն նախագծող ճարտարապետները։ Ինչու՞, որտեղ իրենք կարողանան հաստատել բոլոր տեսակի հոնորարները, գումարները, աշխատավարձը և պաշտպանված լինեն ամեն տեսակի ներդրողների ճնշումներից։ Դա լրիվ հնարավոր է, ինչպես շատ պարզ ձևով արեցին փաստաբանները։ Դրա համար այդ առումով պետք է լուրջ մտածել և իրոք անհրաժեշտություն կա այս ձևով կամ միության ձևով, հիմա նույնիսկ այդքան դա չի կարևոր, կարևորը որ այդ օրենքը պետք է լինի և ճարտարապետը ունենա կարգավիճակ։ Բազմաթիվ նկատառումների համար կարող եմ, այսինքն, այնպիսի շեշտադրումներ անել, որոնք, այսինքն, եւ անհամաձայնություն եւ գտնում եմ, որ ինչ-որ դիզինֆորմացիայի խնդիր կա, բայց դրանք բոլորը դում եմ մի կողմ, եւ տալիսեմ շատ անկեղծ հարց, որը կասում եմ բոլորին կհետաքրքրի։ Ինձ շատ հետաքրում է ձեր վերջին թեկուզ 3 եւ 4 այն մասնագիտական գրքերը, որ կարդացել եք, որոնք ձեր վրա ունեցել են ազդեցություն։ Եվ նաև վերջին ժամանակաշրջանի այն շենքերը, շինությունները, որոնք դուք հավանում եք, որոնք կարող եւ կարծում եմ, որ Հայաստանից դուրս կլինեն, հասկանանք Նարեկ Սարգսյան ճարտարապետի նախընտրությունները եւ ինչա հավանում ինքը։ Այն չէ, որ այս վատ ու բոբո պատվիրատուները մեզ պատվիրում են ու վարչարարները մեզ ստիպում են կառուցել, այլ այն, ինչ որ դուք պատկերացնում եք, որ լավ է։ Ես ամեն դեպքում քեզանից հեշտաշ չէի էլ սպասում, որ ամենան ինչ որ կարող եմ անմիջապես վարժ ասել, այդ հարցին պետք է մտածեմ, ինչ գիրք եմ կարդում։ Գաղտնիքը նրանում է, որ ես գեղարվեստական գիրք երևի վերջին 20 տարիներին չեմ կարդացել։ Գիրք կարդում եմ ամեն գիշեր պարտադիր և կարդում եմ բացառապես մասնագիտական գրքեր։ Բայց վերջին շրջանում կարծում եմ ուղղակի ճարտարապետների կենսագրությունները, եթե ինձ օրինակ առանց անհամեստության 30 ճարտարապետի անուն տակ, ես ահագին բան իրանցից կպատմեմ, որովհետև ինձ դա հետաքրքրել է, որպեսզի հասկանամ այն բոլոր դժվարությունները, որ ունենում է ճարտարապետը և հատկապես պետական ճարտարապետը, որովհետև նա ինձ հետաքրքրել է այդ կենսագրությունները, այդ պատմությունները, այդ մարդկանց հետ, ում հետ ինչ է եղել, ինչքան են ապրել, ոնց են նախագծվել, ինչով են շնչել, և օրինակ վերջին երեկվա ամենահետաքրքիր կարծածածս թարմ ասեմ, դա Ստասովի մասին էր վերաբերում, ճարտարապետ, ռուսական շրջանի շուրջ 200 տարի առաջ ապրած, քանի որ այդ տանը ես էլ ունեմ այդ պրոբլեմը, այսինքն ինքը կնոջը գրավոր է գրում ու խնդրում է, որ կինը իրեն չխանգարի և արվեստանոց չմտնի և այլ և այլ, խոսքը վերցրի դարքիր բան է։ Ինչն եմ հավանում Երևանում։ Երևանում նոր կառուցված, թե ընդհանրապես է կարծում։ Ես հավաշալ Երևանից դուրս եմ, որտեղ դու, եթե իմ անունը լիներ Սարհատ Պետրոսյան, մի գուցե այդպես կմտածեի, բայց իմ անունը Նարեկ Սարգսյանը, հասկանալի է, որ այդպես չեմ մտածել։ Հայաստանից դուրս, ես չգիտեմ Երևանից դուրս ինչ հետարքիր բաներ կան կառուցած, որտեղ շատ բան չի կառուցվում, բայց Երևանում ինչ եմ հավանում, Մատենադարանը վերջին կառույցներից հավանում եմ, Լևոն Վարդանյանի նախագիծը քաղաքապետարանի հրապարակի վրա հավանում եմ,
Երիտասարդներից շատ ինձ դուր է գալիս Մերոժան Մինասյանենց խումբը, շատ ինձ դուր են գալիս բոլորեն երիտասարդները, ովքեր ինձ մոտ են աշխատում, բնականաբար. Այդքանը, այդպես հիշողությամբ անմիջապես չեմ կարող ասել. Բայց ես կարող եմ մի բան ասել, որ ճարտարապետները մեզ մոտ շատ շնորհալի մարդիկ կան, շատ. Ուղղակի պետք է հասկանալ, որ մարդիկ, ովքեր շնորհալի են, պետք է դաշտում ներգրաված լինեն, անպայման պետք է իրենք մասնակցեն, նախագծեն և այդպես. Ուրիշ էլ ինչ կարող եմ թվարկել հիշողությամբ, դժվար հարց է։ Ես մի հարց ունեմ և նկատառում եմ։ Եթե կարելի է մի 10 ռուբլից ավարտենք, հա՞։ Լավ։ Ուրեմն նիմերի մասին խոսելուց նշեցիք իր այդ տենց մեկնաբանեցիք կոմունիստական նախագիծը, հա՞։ Ինչպես ես հասկացա, նեգատիվ իմաստով էիք դա նշում։ Ես մի մեկնաբանություն չէ, պարզապես դիտարկում անեմ, որ երևի Միդվեդկինի Նովայ Մոսկվա ֆիլմը լավ կհիշեք դուք, չգիտեմ ներկաները ոնց հիշում եք։ Ընդհանուր առմամբ, օրինակ, ձեր ճարտարապետությունը, ձեր նախագծերը այդպես բացահայտ տոտալիտար ճարտարապետության օրինակներ են հիշեցնում և պրինցիպի այդ ֆիլմը ինչի հիշեցի, որ այսպես մեկը մեկի կարելի է զուգահեռներ տաներ, էլի եթե Միդվեդկինը հիմա նկարեր, գուցե և նման նմուշները լինեին առաջի պլանում, էլի։ Չեմ վիճում, հնարավոր է այդպես տպավորություն լինի, կարող է այդպես էլ կա, շատ հնարավոր է, ինչ վերաբերում է բանին, ուրեմն Նիմերին, ես նեգատիվ իմաստով չասեցի, ես ասացի այն բառը, ինչ որ օգտագործում են իրենց արտաքին գործերի նախարարությունում, ասելով, որ ինքը իրապես կոմունիստ էր, ինքը իսկական կոմունիստ էր, և այդ բառը վերաբերվում էր ներքին ինտերիերում այդ բաց տարածքին, որտեղ ինքը ասում էր մարդիկ հավասար են և բոլորը պետք է նույն տեղում նստեն, այսինքն նեգատիվ իմաստ չի։ Շատ մի փորձեք իմ բարերի տակ ինչ-որ անպայման մի բան փնտրեք։ Չէ, դա պարզապես դիտարկում էր, բայց մի հարց էլ ունեմ, էլի ձեր ասացներից ելնելով, ուրեմն դուք երևի շարունակելով կամ ինչ-որ ձևը լրացնելով այդ փակաշինական ծրագրերի մասին հարցը, ես կուզեի մեկնաբանեիք սենց այս ձևակերպմամբ հանրության, մասնակցության խնդիրը, քաղաքաշինական լուծումների և… Դուք ճարտարապետ եք։ Ոչ, ես Դաշնամուրի մասնակցել, լարող եմ Դաշնամուրի, ճարտարապետ չէ։ Ձեր բանը, տերմինը տոտալիտար ճարտարապետության մասին կարող եմ շատ հանգիստ անցնել։ Եթե ճարտարապետ լինեիք, էդ ասեիք, քաղաքին կմտածեի, բայց եթե դուք ճարտարապետ չեք, այդպես եք զգում որպես քաղաքացի, ուրեմն ոչ միայն այն նախագծերը, որ ինձ մոտ է, այլ շատերի նախագծն եք զգում տոտալիտարություն։ Երևի թե։ Հանրության կարծիքը, հանրությունը շատ կարևոր է եւ աշխարհի լուրջ քաղաքներում հանրությունը հսկայական դեր ունի, որովհետեւ քաղաքը պատկանում է հանրությանը, չի պատկանում ոչ քաղաքապետարանի աշխատակիցների, ոչ էլ պետական պաշտոնյաների։ Դա աքսիոմա է եւ ակնհայտ է։ Ինչքան էլ մենք փորձենք այսօր ասել, որ մենք մեխանիզմներ ունենք հանրության հետ աշխատելու, ռեալ չունենք։ Իզոլացված է բացառապես, այսինքն իզոլացված չի, բայց չունենք այն մեխանիզմները, որոնք կարող է լինել։ Մենք արել ենք վերջերս, հիմա դա էլ կարող է ձեզ հետաքրքրի, մենք այսպիսի մի հատ մեխանիզմ ենք արել, որ քաղաքաշինական խորհուրդը տրովի մի շարք հանձնաժողովների, արդեն այդ հանձնաժողովները ձևակերպել են, մենք ազատ ենք թողել, որպեսի մենք չընտրենք այն մարդկանց, մեզ ակնհայտ չեն վստահում, բայց վստահ են այն մարդկանց, ում որ վստահում են, և առաջարկել են մի մարդկանց կազմ, հասարակական կազմակերպությունն է առաջարկել, որտեղ ի զարմանս ինձ ես ոչ մի երիտասարդ չտեսա այդ կազմի մեջ, ըստ էության նույն մարդկանց իրենք առաջարկել են, ինչևից է։ Հիմա դրան հակնդեմ, այսպես ասած, քայլ, մենք մտածել ենք նաև մի հատ երիտասարդական հանձնաժողով ստեղծենք։ Այդ դուք եկեք, մասնակցեք այդ երիտասարդական հանձնաժողովին, որի մեջ կլինեն
15 հոգուց երևի մի 3-4 հատ ճարտարապետ, մնացածը ոչ ճարտարապետն է։ Սա էլ մի մեխանիզմ է, որով մենք փորձում ենք հանրությունը անպայման մասնակից լինի։ Ընդհանրապես կատարյալ մեխանիզմ մեր հանրության այդ աշխատանքի, իմ իմանալով ես կարող ասխալվեմ, բայց չկա, աշխարհում էլ այդպեսի լավ ձևեր չկա։ Բայց կարելի է մտածել, ցանկացած բան, կառույց դրվի, չգիտեմ, ինտերնետով ցանկացած քննարկում դրվի, որը ինչի կբերի, էլի չեմ կարող ասել, որովհետև դժվար է պատկերացնել, որ օրինակ Թմբուկի խնդիրը, որի մասին ես ասել եմ ու շարունակ կրկնում եմ ասել, որ դա հանրությունը որոշի։ Ես դա պարզապես չեմ պատկերացնում դա։ Այսինքն Թմբուկի խնդիրը պետք է որոշեն ճարտարապետները եւ ոչ թե հանրությունը, որովհետև ամեն բժիշկը, որ գալիս է օպերացիա է անում, բժշկի ձեռքերը ոչ ոք չի բռնում, ասում, գիտես, դու ես մասը մի կտրի, ես մյուս մասը կտրի։ Ճարտարապետությունը դա լուրջ մասնագիտություն է, լուրջ, ծանրագույն մասնագիտություն է։ Դրա համար այդ հարցեր կան, որ ինչ վերաբերում է հանրային տարածքներին, իհարկե հանրությունը պետք է մասնակցի, ինչ ձևերով, ինչ մեխանիզմներով, դրա դրա առաջարկությունները մենք կատարյալ ձևը չունենք։ Դուք կարող եք դա առաջարկել։ Արդեն իսկ ասացի, որ որոշակի դուք ունեք, դուք էլ ունեք պրոբլեմ, որովհետև դուք որոշակի ստերեոտիպ եք ձևավորում տարբեր մարդկանց նկատմամբ ու փորձում եք ձեր պատկերացումները անպայման տեղավորել այդ ուրեմն շրջանակներում։ Հիմա ինչ ենք փորձում անել։ Ասացի, որ քաղաքաշնական խորհուրդը փոխվում է, դառնում է անպայման ուրեմն հանձնաժողովներ։ Հանձնաժողովներին կից ավելացվում է բազմաթիվ քանակությամբ փորձագետներ։ Ստեղծվում է հատուկ երիտասարդների համար ամբիոն։ Բոլոր նախագծերը, որոնք մեծերը, այսինքն ճարտարապետները նայելու են, մենք պլանավորում ենք, որպեսզի նայեն անպայման երիտասարդները, առնվազն ծանոթ լինեն կամ եթե ասելիք ունեն, ասեն, որովհետև ըստ էության դրանք հերթապահ խոսքեր չեն, ապական ձերնա մերը չի։ Ես ինքս չէի կարող պատկերացնել երբևիցե նույնիսկ ամենա, այսպես ասած, կոշմար երազում, որ ես ինքս եղել եմ ամենա երիտասարդ ակտիվ խորհրդային տարիներին ճարտարապետներից, որը ինքն իրան համարել է այն մարդը, որը կարողացել է պատրել կոմունիստական շրջանի այդ ամբողջ ուրեմն ճարտարապետական ուժեղ դիմադրությունը, ընդամենը 20 տարի առաջ։ Ես չէի կարող պատկերացնել, որ հիմա արդեն իմ նկատմամբ կարող է լինի նման ուրեմն պատկերացումներ, որ դուք արդեն եկել եք, ես եք արել եք նկարել։ Ու հասկանում եմ, որ դա երևի նորմալ է, յուրաքանչյուր ցիկլ անպայման բերում է։ Երիտասարդները միշտ գալիս են, ասում են, ես առանց մեզ ես ինչ եք արել դուք ես քաղաքի հետ, հետո արդեն իրանք մի քիչ անցնում են, արդեն աշխատում են, իրանցից հաջորդ ծերունդը գալի նույն հարցը տալիս է։ Ես խնդրեմ սահմանափակեք, էլի մի քիչ խնդրեք։ Հա, իհարկե, սիրով, սիրով, կակրաս կողմ եմ։ Վերաբերյալ երկրորդը առիթից օգտվելով միշտ հաճախ չի լինում Երևանի գլխավոր ճարտարապետի հանդիպում ունենալ, ես կուզենայի երկու հարց տալ, եթե կարելի է։ Դուք նշեցիք հետագա ծրագրերը, այնտեղ ինձ հետաքրում է Աբովյան Պուշկինի հատված «Դեպի Սախրը» հրապարակը, որտեղ գտնվում են պատմամշակութային հուշարձան շենքեր, դա Բունացյանի շենքն է հրշեջ, դա Աբովյանի վրա 10-12 համարի շենքերն են։ Իմիջանալից պարոն Սարգսյան, դուք շատ լավ գիտեք, որ այդ շենքերը պատմամշակութային ունեն և հուշարձան են ոչ նրա համար, որ դա ինչ-որ մի կառուցվել են, այդտեղ ապրել է և ժամանակին հյուր է եղել Մաքսիմ Գորկին։ Եվ երկրորդը դրա դիմացը կամ Աուքսի շենքի կողքը, չգիտեմ ինչպես անվանեմ, դա Ալեն Էլեն մի կառույց, որը անկեղծ ասած ես գտնում եմ, որ այդքան պատմամշակութային շենք կանգնած, դա տեղ չի ասում, եթե Աբովյան փողոցը պետք է բարեկարգվի։ Եվ վերջնականը ինձ շատ է հետաքրում Նարեկ Սարգսյանի որպես գլխավոր ճարտարապետի վերաբերմունքը պատմամշակութային հուշարձաններին։ Մենք շատ քանդեցինք և օրենքը չի թույլ տալի քանդել, արդյոք դա շարունակական է լինելու, թե ոչ։ Շնորհակալություն։ Փորձեմ ասել, Պուշկինի Աբովյանից դեպի Նալբանդյան այդ հատվածի խնդիրը
դա պետության կարիքների համար սահմանված տարածք է։ Եվ ես շատ վստահ գիտեմ, որ եթե մենք այնտեղ փորձենք դա այդ գիծը քանդել, չնայած ինքը իրացման տարածք է։ Մենք ոչ միայն լուրջ պրոբլեմներ կունենանք, այլև իրոք կորցնենք Երևանի համար բավական հաջողված մի կտոր, այսինքն այդ կտորը, եթե ընդամենը պատկերացնենք իրեն վերանորոգեն, կարգի բերեն և այլն, ինքը կարող է լինել, սա իրոք լավ հարց է, լավ կոնկրետ օրինակի վրա է դա, որովհետև շատ դեպքերում մենք այ քաղաքաշինության մասին ենք խոսում, դա Երևանի այդ հատվածը իր ձևի մեջ միասնական ու ամբողջական լուծված հատվածը եւ իմ անձնական կարծիքն այն ինչ որ արտահայտում եմ հիմա, իսկ որպես ասենք քաղաքի ճարտարապետի պատասխանատվություն, դա արդեն քաղաքաշինական խորհրդում կքննարկվի, բայց իմ անձնական կարծիքը դա է, որ դա անպայման պետք է պահպանել։ Այդ մեկ, երկրորդը Ալեն Էլենը եւ դրանից մի քիչ վերև կինո Մոսկվա հրապարակում եւս մի շենք կա խանութի տնոյի, այ այ ու զարմանալի բաներ կան, էլի, օրինակ ասենք Ալեն Էլենի շենքը նախագծվել է այն ճարտարապետի արվեստանոցը, որը ինձ համար եղել է եւ կա, ասենք իմ ուրեմն կումիր ոնց է, իմ ուսուցիչն է, Ռոմեո Ջուլիակյանի արվեստանոցը, որը ցավոք սրտի հիմա չկա եւ ինձ շատ հարազատ, շատ մտերիմ մարդ եւ իմ ուսուցիչն է եղել բառից բուն իմաստով։ Հիմա դա կառուցվել է այն ժամանակ, եթե չեմ սխալվում, Գուրգեն Մուշեղյանն էր գլխավոր ճարտարապետը տարիներին։ Հիմա դա այն ժամանակ նախագիծը քննարկվել է բարձր գնահատականով ընդունվել է ճարտարապետների խորհրդում։ Իսկ ինչ են մտածել ճարտարապետները։ Մտածել են, որ աոքսի կողքը լինի պարս ապակիով եւ պարս մեծ կտորներով ուրեմն լուծումներ, որը ավելի կշեշտի աոքսի շենքի, ասենք, արժեքը։ Հիմա մարդիկ իրոք այդպես են մտածել, համոզված են եղել, բայց արդյունքում ստացվել այն, որ դա չի համոզում այդ տեսակ լուծումը, նույնը վերևի լուծումը։ Այդպեսի բաներ շատ է լինում ճարտարապետության մեջ։ Ինչ վերաբերում է հուշարձաններին, հուշարձանների խնդիրը Երևանում կա երկու տեսակետ և շատ ճարտարապետներ սաղոք սրտի իրանց տեսակետը առանձին են հայտնում և ոչ մամուլով, որովհետև կա տեսակետ, որ այդ ամբողջ շրջանի, ռուսական շրջանի շենքերը, դրանք գավառային շենքեր են, որոնք ներմուծված են Ռուսաստանից և մեր հայկական ճարտարապետության անհարիր են և այլն, դա կա մի մոտեցում, և այդ մարդիկ կան, և կա մյուս մոտեցումը, որ Եվ կա մյուս մոտեցումը, որ ի վերջո ինչ էլ լինի, դրանք բոլորը Երևանի պատմությունը։ Եվ այսօր մի գուցե առաջի անգամ ինձ թվում է Երևանի պատմության մեջ, այս վերջին 78 տարիների մեջ արդեն այդպիսի սևեռված ուշադրություն կա հին հատվածը պահպանելու։ Եվ քանդելը հեշտ է, ես այդպես կարող եմ պատասխանել, քանդել է ձյուրինը։ Ինչքան էլ տարօրինակա, ես կարող եմ մի քանի թիվ ասել, որ այն տարիներին, որ ես եմ եղել գլխավոր ճարտարապետ, ես գործ եմ ունեցել ընդամենը 4-5 հուշարձանի հետ։ Այն բոլոր ցուցակները, որ դուք լավ գիտեք, և հետևում եմ ձեզ և միշտ էլ զարմանում եմ, որ այդքան էլ գիտելիքներ ունեք այդ մասում, ես ասացի, որ ես գործ եմ ունեցել 4-5, ընդ որում 4-ը արդեն վերակառուցման ճանապարհին են։ Մնացածը հիմա առաջ է եկել այդ ծրագիրը հին Երևան, որը 2005 թվականին։ Նկատի ունեմ ասեմ, ես երևի քիչ առաջ ասեցի, ուրեմն հանրապետության կուսակցության շենքի այդ Սողոմոնյանների շենքը արդեն վերակառուցված է։ Ես նկատի ունեմ այն տարիները, որ ես քաղաքում աշխատում եմ։ Այո։ Դումայի շենքի փոփոխությունը կլինի, կվերակառուցվի եւ այլն։ Այդ, բայց որպես ես թեման են շատ չծարածնեմ, ասեմ, որ քանդելը միշտ ավելի հեշտ է, լինում է իրավիճակներ, որ պետք է ուզես չուզես
վիրահատական միջամտություններ պետք են, քաղաքաշինությունը այդպիսին ամբողջ աշխարհում, բայց այն դեպքում, երբ որ դու փողոց ես բացում կամ շատ կարևոր անվտանգության խնդիր ես լուծում քաղաքի համար, այդպիսի դեպքեր լինում են, բայց մնացած բոլոր դեպքերում իհարկե արդարացված չի։ Գիտեմ, գիտեմ, լավ, ես երևի ամփոփենք, ես շնորհակալություն հայտնեմ, հետո Սարատին տամ Վանա, ես պետք աշխատանքի գնամ, այդքան չեմ կարող, շնորհակալ եմ և ինչ ասեմ, գիտեմ, որ բոլոր հարցերը չեն, բոլոր բաներում անբավարարվածություն կա, կարող է լինել, բայց դե ինչքան շատ իմանաք, ինչքան շատ շփվեք տարբեր մարդկանց հետ, այնքան ավելի ձեր գնահատականներում կամ ձեր հետագա կյանքում ավելի ինձ թվում է լավ կողմնորոշվեք։ Շնորհակալություն։